Владимир Владимирович Путин. Վլադիմիր Պուտինը հայտարարել է ռազմավարական հարցակողական սպառազինությունների մասին պայմանագրին Ռուսաստանի մասնակցությունը սառեցնելու մասին, ինչպես նաև հանձնարարել պատրաստ լինել ատոմային զենքի փորձարկման, ինչ կարող է սա նշանակել։ Первыми мы, разумеется, этого делать не будем. Но если США проведут испытания, то и мы проведем. Մոսկվան շարունակում է դեմ արտահայտվել Հայաստանում Եվրամիության դիտորդների տեղակայմանը։ Ամեն ինչ արվում է Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու և թուլացնելու նրա պատմական դերը որպես անվտանգության գլխավոր երաշխավոր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի թիմակիցները Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանի մոտալուտ պաշտոնանկության մասին են խոսում։ Դատարանը մերժել է կալանավորել ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի որդի Գրիգորի Խաչատուրովին, որն անցնում է փողերի լվացման գործով։